Karo ang kapatid. Ինձվում է արդեն հարկչ կա բացելու, սինյորա։ Հավանաբար նա ով թակում էր, արդեն գնացել է։ Ես իմ արկստուգ եմ։ Այո, այո, գնացել է։ Ես լսում եմ ոտնած այնները։ Գնացել է։ Այսպիսի մի ասացված կա, սինյորա, գուցե լսել եք։ Խևին խրատն ինչ անի, սևին սապոնը։ Մարդը որ տխմար, եղավ տխմար էլ կմեռնի։ Ոչ, չեմ լսել, սինյորա, չեմ լսել։ Օ, համեցեք, սինյոր։ Գնդապետ, դուք։ Դուք այստեղ, այս ժամին։ Հարգելի, սինյորա, հարգելի, սինյորա, Չիբար։ Հարգելի սինյոր, Բերտոլուչի ներիտնից եմ վերադառնում, նրանց պապիկին կարդինալ են դարձրել, պատկերացնում եք, կարդինալ, ճանապարհին մտածեցի, լավ, իսկ ինչ անեմ հիմա, իսկ ինչու չայցելեմ, սինյոր, ինչպես էր ձեր ազգանունը? Պապագատո. Պապագատո. Այո, ինչու չայցելեմ պապագատոներին, թե կանամ Նիկոլոյ Արովսյան մասին, իրոք, թնգագին հարգելի սինյորը չի, որ ես որոշակի պատասխանատություն եմ զգում նրան կատմամբ։ Շնորհակալ եմ, գնդապետ, դուք շատ, շատ սիրալի։ Ոյ ինչ եք ասում, գնդապետ, բարի եղեք մի ծառայություն մատուցել մեզ։ Լսում եմ ձեզ, սինյոր, խնդրեմ։ Ասեմ։ Լսում եմ ձեզ։ Ներեցեք, խնդրում։ Այո, խնդրեմ։ Մենք ուզենայինք, որ դուք մի քանի օր մոտ չգայիք այս տարը։ Ձեր կարգի անձնավորության խիստ հաջախակի այս ուղիսումները կարող են ուշադրություն կրավել, իսկ դա վտանգավոր չէ Նիկոլոյի համար։ Հուսով եմ հասկանում։ Իհարկե, լիովին, հասկանում եմ, եվ դուք իրացեք։ Եվ ընդհանրապես գիտեք, ես նրանց մոտ, ընդհանրապես չեմ գալիս, ես նրանց մոտ, ընդհանրապես չեմ գալիս, այո։ Հա, իդեպ, իսկ ինչպես է մեր թանգագին Նիկոլետոյի գործերը, իսկ ուր է նա։ Նա այնտեղ է, սինյոր, աղջկաս Ֆիորելլայի հետ։ Ո, բրավո, հրաշալի է։ Ուրեմն նա իր համար արդեն գտել է շրջապատ, և ինչպես է նա իրեն զգում այդ նոր տեղում։ Հլավ, գնդապետ։ Հլավ։ Հուսով եմ, որ հլավ։ Գնդապետ, ներեցեք, խնդրում եմ։ Խնդրեմ, սինյոր։ Ասացեք, գնդապետ, իսկ դուք ինչ գումար եք նախատեսել իմ որդուն ապաստան տված այս մարդկանց, այս խիզախ մարդկանց վարձահատույց լինելու համար։ 10,000 ֆրանկ։ Ինչ կա։ Լիր։ Ինչ կա։ 15,000 լիր օրական։ 15,000։ Ինչ շատ է։ Ոչ, գնդապետ, ինձ թվում էր, ես կարծում եմ ավելի շատ կլինի։ Այդ դեպքում եկեք ավելացնենք, եկեք ավելացնենք։ Կարիք չկա, հետո ես մի լավ մեծ նվեր կգնեմ նրանցով։ Եվ շատ լավ կանեք, սինյոր Չիբր, եվ շատ լավ կանեք։ Ա, եվ հետո ես արդեն 20,000 տվել եմ։ 20,000 տվել եք, շատ լավ եք արել, սինյոր Չիբր, եվ ում տվեցիք։ Դե, անշուշտ ամուսնում։ Ախր դա սարսափելի, սինյոր, դա սարսափելի, ես ձեզ ասել եմ, չէ որ նա պարզապես հարբեցողի մեկն է, հենց դրամ ընկավ ձեռքը կտա խմելուն, հավատացնում եմ ձեզ, հարգելի սինյորը, մենք այլևս այդ փողը չենք տեսնի։ Մենք? Ներս է, գնդապետ, իսկ ինչու պետք է այդ փողը ես տեսնեմ։ Այո, իսկապես, իսկ ինչու պետք է դուք տեսնեք։ Այո, իհարկե, ինչու պետք է ես տեսնեմ։ Այո, ինչու պետք է դուք տեսնեք։ Այո, ես հենց այդ եմ ասում, ինչու ես տեսնեմ։ Այո, ինչու պետք է դուք տեսնեք։ Ինչու պետք է ես։ Ինչու պետք է ես չտեսնեմ։ Չէ, դուք տեսնեք, ես չտես։ Իսկ ես ինչ անեմ, օրինակ, սինյորի, ես ինչ անեմ։ Գնդապետ, ներեցեք, բայց ես ոչինչ չասկացա։ Ես սինյորը, հարգելի սինյորը չի, որ դուք հասկանում եք, հարգելի սինյորը, չի, որ դուք հասկանում եք, ես ուզում եմ, որ մեր բարությունից օգտվի ընտանիքը, ընտանիքը և ոչ թե այդ հարբեցողը, այսպես ուրեմ, այսպետև կանենք այսպես, ես դրամը կտամ նրան, ում իրավամբ դա պատկանում է,
իսկ դուք հետո ինձ կվերադարձնեք փողը։ Լավ։ Հրաշալի է։ Հրաշալի է, խնդրեմ։ Բայց ինչի եք այդքան ծանրաբեռնում ձեզ։ Դա իմ պարտքն է, դա իմ պարտքն է։ Դե կարծեմ ձեր գնալու ժամանակն է, սինյոր։ Ոչ, մենք դեռ պետք է մի քիչ մնանք։ Այո։ Եթե մնաք, այդ դեպքում թույլ տվեք ձեզ մի խորհուրդ տալ։ Չափիցավելի երկար մի մնացեք, դրսում ցուրտ է, ամպրոպ կարող է սկսվել, ամպրոպ։ Դատարկ բան է, սինյոր, ես մեքենայով եմ։ Ախ, այդպես, պարզ է, պարզ է։ Սինյոր, գնանք տեսնեք, թե ինչ է անում Նիկոլը։ Գնանք, շատ է դարքիր, ես… Սինյորա։ Այո, սինյորա։ Ձեր ամուսինը տանն է։ Իհարկե, միթե դուք նրան չտեսաք։ Ներեցեք, չի հասկացա։ Ես ուզում եմ ասել, միթե դուք նրան չտեսաք, նկատի ունենալով, միթե դուք նրան ուզում եք տեսնել։ Այո, սինյորա։ Ես խոսելու բան ունեմ նրա հետ։ Հիմա։ Այո։ Իսկ ես ինչ անեմ, նա ննջասենյակում է։ Եթե դուք գտնում եք, որ նա կարող է ինձ հանդիպել, բարի եղեք կանչել նրան։ Իսկ դա շատ է անհրաժեշտ։ Չափազանց։ Ինչ արած, հիմա… Անդո… Լեոնիդա, Լեոնիդա… Ինչ է։ Ինչ է մտայել։ Ոչ ինչ կնդապետ, իստեզ ինչ է եղել։ Ներեցեք, խնդրում եմ, ներեցեք, ինձ տված տեք անչում են գնդապետ, գնդապետ… Ոչ գնդապետ, ես ամուսնուս էի կանչում, այնպես որ դուք… Ախ այո, ձեր ամուսնուն, ախ ուրեմն… Սիրելիս, թանկագինս… Ինչպես… Դու ինձ լսում ես… Ինչպես, ուրեմն նա դեռ չի գնացել, ուրեմն ձեր ամուսինը դեռ այստեղ է։ Ոչ գնդապետ, ես չեմ գնացել, ես տանն եմ։ Ախ, ահա թե ուր հասանք, ննջասենյակ եք մտել, այո, ձեր ննջասենյակը, դե գիտեք ինչ, այդ բոլորը վերջի-վերջո հակաբարոյական է, տան մեջ անառակություններ եք անում։ Գնդապետ, իսկ ինչի վրա եք այդպես զարմացած։ Ինչպես է ինչի վրա, ինչպես թե ինչի վրա, մի տեսեք թե ինչպես եմ անգալիս այս սրիկան տան մեջ, համարյա կիսամերկ և այն ննջասենյակում և ամբողջ տան մեջ, մի նայեք ինչպես եմ անգալիս։ Սինյոր, ննջասենյակում նա կարող եմ անգալ, ինչով կամենա և ինչպես կամենա, չէ որ պապիկն էլ է այնտեղ, դուք պապիկ ինչ տարակ այնտեղ։ Ախ, ուրեմն պապիկն այնտեղ է։ Իհարկե։ Բնավ չենք ցանկանում, որ դուք լքեք մեզ։ Այո։ Սակայն մեզ պատահած դժբախտությունից հետո որոշ խնդիրներ ունենք պարզելու այս սրտակի մարդկանց հետ։ Այնպես որ ժամանակը կար չխնդրում եք։ Այնպես որ պետք է որ ես գնամ, այո, ոչ, ներեցեք, ոչ, ներեցեք, ներեցեք, նախ և առաջ պարտքս։ Ես պետք է համոզվեմ, որ ձեր ունուն չեն նեղացրել։ Ես պետք է համոզվեմ, սինյոր, խնդրում եմ բարձրանանք վերև և տեսնենք, թե ինչ է անում այնտեղ պապիկը։ Իսկ, սինյոր, ինչ կարող է անել այնտեղ պապիկը, չէ որ նա կատվածահար է։ Այո, պապիկն այո, կատվածահար է, իսկ նրա թորը դեռ ջահել է, և կարող է նշաժել է։ Ես չեմ Սինյոր, ես կուզենայի խոսել ձեզ հետ։ Ձեր տրամադրության տակ եմ, սինյոր։ Խոսքը խիստ գաղտնի գործի մասին է, որը պետք է ուներ մեջ մնա։ Դե եթե պետք է, սինյոր, ես կարող եմ խուլ կուր և համր լինել։ Ուրախ եմ, որ կարող եմ ձեզ հետ անկեղծ լինել։ Ստանալով ձեր արդար վարձատրությունը Զարմիկի սերտանը թաքցնելու համար, դուք ստերության դառնում եք մեր գործակիցը։ Ավ շուշ, բարի գործի գործակիցը։
Սինյոր, դրանից հետևում է, որ... Դրանից հետևում է, որ դուք, ինչպես եմ մենք, պարտավոր ենք խիստ գաղտնի պահել այն դեպքը, որ տեղի ունեցավ։ Պարզ է, Սինյոր։ Եվ երևի պետք է գաղտնի պահեմ այդ հանձնարարությունը։ Հանձնարարություն, որը արատոր ենք վարձատել։ Սինյոր, եթե դա բարի գործ է և լավ վարձատրությամբ, ես միշտ... Սինյոր, Սինյոր, ինչ է պետք անել։ Հարգավորի մի մարդ ևս թաքցնել ձեր բնակարանում, միայն մի գիշերով։ Ուրեմն ևս մեկին։ Այո։ Նորից այստեղ։ Նորից այստեղ։ Մի գիշերով։ Մի գիշերով։ Իսկ ով այդ մարդը? Ալեքսանդրոն։ Ալես... Ով? Ալեքսանդրոն, սպասավորը։ Սինյոր, բա չէ որ Ալեքսանդրոն մահացել է։ Մի անգամ այն իրավացի եք, Սինյոր։ Սինյոր, ուն ես պետի թաքցնեմ այս տանը մի մարդու, որը մահացել է։ Չէ, Սինյոր, դա վտանգավոր է, դա շատ վտանգավոր է, Սինյոր, ես չեմ կարող։ Միայն մի գիշեր։ Սինյոր, բայց դուք հասկանում եք ինչ վիճակի մեջ եք ինձ տնում։ Եթե այս տանը հայտնվի ոստիկանություն… 200,000 լիր։ Համաձայն։ Եթե բարի գործ է, բոլորովին այլ բան է։ Քուիրին։ Ահ, Ռայմոնդո, կարծես թե Նիկոլետոն հանգստացավ։ Ու այդքան էլ մի հավատացեք, քուիր։ Համենայն դեպս ցնցումը շատ էր ուժեղ։ Դե գնացեք տուն, ձեզ հանգիստ է պետք, քույր։ Իսկ ես դեռ մի քիչ կմնամ։ Հիմա ես հանգիստ եմ, պապիկն արդեն իրեն լավ կզգա։ Դե իհարկե, նրան պարկեցրեց մահճակալի վրա։ Տեր Աստված… Սինյոր Լեոնիդա, Սինյորա Վալերիա, հաց անեք! Վիտորյոն է, լրագրավաճարը, մի անհանգստացիք։ Վիտորյոն է, այո, Վիտորյոն։ Արդեն ունշը, ինչ է պետք նրան։ Ես իմա կհարցնեմ։ Վիտորյոն, ինչ եք ես պետք այս ուշամին։ Սինյորա Վալերիա, ես Ռոբերտոին եմ բերել։ Ինչ, Ռոբերտոն եկել է։ Ինչ, Ռոբերտոն եկել է։ Ինչ Ռոբերտոն եկել։ Իսկ ով է այդ Ռոբերտոն։ Իսկ ով է այդ Ռոբերտոն։ Գիտեք, Ռոբերտոն… Ռոբերտոն իմ տղան է, առաջին ամուսնուց, Սինյորա։ Այո, տղան է, առաջին ամուսնուց, նա մահացել է։ Այո, այո, մահացել է։ Ռոբերտոն, Ռոբերտոն, զգուշ բրեք, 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 բրեք։ Ռոբերտոն, ինչ է նրան վատարել ասպատին։ Նրան տղաները բերեցին պարասրահից։ Խեղճ տղան ինչ մեղքից, նա անգնավոր է, հա։ Ու ոչ, Սինյորա, դա Աստված իմ, նա պարային մարաթոնից է գալիս, երեք օր ուղիշ էր պարել առանձ ընդ միջ մաց։ Նստեց դրեք, նստեց դրեք։ Չէ, ինչ եք ասում, նրան չի կարելի նստեցնել։ Նրան դեռ մի երկու ժամ չի կարելի նստեցնել, թե չէ նա կկորցնի իր շարժողական բոլոր ֆունկցիաները։ Որ այդպես է մի նստեցրել։ Աստված իմ, մեզ միայն մարաթոններին ապակասում։ Իսկ նա որևէ բան շահել է։ Չէ, նա կանգ է առել 120-րդ ժամում, իսկ 9 զույգ դեռ շարունակում են։ Այո, ուրեմն պարգև չի լինելու։ Իհարկե չի լինի, նա դուրս է եկել մրցույթից։ Ափսոս։ Ռոբերտո, ինչպես ես քեզ հոգնել, հոգնել, շատ եմ հոգնել։ Ում հանձնեմ։ Տվեք, տվեք ինձ, տվեք ինձ։ Ռոբերտո։ Հայրիկ, հոգնել եմ, ես քնել եմ ուզում, հայրիկ, քնել եմ ուզում։ Դե ես գնամ, բարի գիշեր։ Բարի գիշեր, Վիտորյա, շնորհակալ։ Ներիր ինձ, հայրիկ, ներիր ինձ, խնդրում եմ, հայրիկ, ներիր ինձ։ Այդ ում հետ են նա խոսում։ Քեզ հետ, հայրիկ, քեզ հետ եմ խոսում, ներիր ինձ, հայրիկ, ներիր, խնդրում եմ։ Սինյոր, նա ձեր որդին պատահաբար մենինգիտով չի հիվանդացել, ինձ թվում է նա հիվանդ է ոչ միայն մարաթոնից։ Ոչ, Սինյոր, գնդապետ, խնդրում եմ ներեք նրան, նա ուղղակի շատ է հոգնած։ Պարկեցրեք նրան պապիկի մոտ։ Շատ բարի, պարոն, գնդապետ, Ռոբերտո, բարի գիշեր, հայրիկ,
Зарман Алия. Ельтасарт нам пойман узум его резир хайралинем. Шаты так хире. Зарман Алия. Гуце, дук на манек нра ангуцял хора? Ой, гуце на манем нра ангуцял хора. Шаты вона кане. Да барик шер куирим. Барик шер кенацек. Цер гнал ужанме. Гундапет. Урексек. Signora Cipoli. Ajo, am paiman. Iski ester mikis petkem. Inspias duk manumek ester. Mi pokor khoselo banunem Nikolai. Aha. Parikser khidi. Mi anan statsik. Yes. Nikolai mot. Tank varamench lav kverchana. Chem kartsum datelov gortserin tatskits. Yes. Gendapet. Մենք գնում ենք, թե ոչ։ Այո, բայց գիտեք, ես պետք է որ գնանք, այդպես ավել լավ կլինի, գնանք։ Այս գնի ինչպես է ավել լավ կլինի։ Գնդապետ, չնայած իմ վշտին և այս սարսափելի հանգամանքներին ես ինչ-որ բան հասկանում եմ։ Հասկանում եք, իսկ ինչ եք հասկանում, սինյորա։ Ամեն ինչ։ Ամեն ինչ, ինչ ամեն ինչ։ Դուք թաքցնում եք դրդապատճառները, որոնք ձեզ ստիպում են մնալ այս տանը։ Եվ խոսքը բոլորովին էլ բարեգործության մասին չէ։ Ինչ եք ասում, սինյորը, ինչ… Ես նկատեցի, թե դուք ինչպես էիք թակում դուրը։ Դա սովորական թակոց չէր, դա պայմանական թակոց էր, առանձնահատուկ թակոց էր, ահա։ Տա-տա-տա-տա։ Այ-այ։ Ինչ եք ասում, սինյորը… Ում էիք ուզում զգուշացնել։ Ես? Ես… Այո, դուք… Սինյոր… Իսկ ինչու, ինչու սինյորը պապագատոյի հետ վերև բարձրացակի երկուսով… Դե, պապիկի մասին էր պետք հոգալ… Ինչ պապիկ, ինչ պապ… Պապիկի մասին… Սինյորը պապագատոն աչք չկտրում ձեզնից, իսկ դուք անում եք ամեն ինչ, որ նրա ամուսնուն դու սվրում դեք այստեղից… Եվ հետո ինձ զարմացնում է ձեր հարատաձեռնությունը… Գնդապետ, խոստովանեք, որ դուք սիրահետում եք սինյորա պապագատոյին, խոստովանեք. Ես սիրահետում եմ սինյորա պապագատը, բայց լավիկն է, չէ, սինյորա, բայց լավիկն է там պիտանը. Իհարկ, իհարկ, իբրև ջենտլմեն, դու պետք է ամեն ինչ ճշտեք, բայց զգուշ եղեք. Զգուշ? Դա վտանգավոր է. Վտանգավոր է, եթե ես սինյորը պապագատը… Գնդապետ, գնդապետ, նրանք սիրում են միմյանց. Այսինքն ինչպես է, սիրում են միմյանց, այսինքն ինչպես է, դուք նկատի ունեք Վալերիային և այդ… Այո. Դա Նարինը, սինյորը, ոչ, դա Նարինը… Չեք հավատում, հա, դու պետք է տեսնեիք, երբ այսօր, ճաշից հետո նրանք երկուսով էին։ Ինչ են անում։ Աղավնիների պես գունգունում էին։ Ինչ։ Այո, այնպես կնկուշ էին միմյանց հետ, այնպես կնկուշ էին միմյանց հետ։ Գրող, դանի, խաղ է, դա խաղ է, թող եմ պտչում ձեր աչքերին, ոչ, ամենայի դեպս ես հուսով եմ։ Հուսով մի եղեք, ընդապետ, հուսով մի եղեք, նրանք սիրում են միմյանց և դա հիանալի է։ Ինչ հիանալի է։ Այո։ Եթե նրանք փորձեն, ես գրող, դան, սպասեք, սինյորը, բայց այնտեղ ննջասենյակում պապիկը միշտ ներկա է, այստեղ Նիկոլոն է, Ֆյորելայի հետ, այս սենյակում նույնպես ինչ-որ մեկնումեկը միշտ լինում է, ուրեմն ուր է նրան գնացել սինյորը այստեղ, աստիճանների տակ… Գնդապետ, վերջտվեք գրեհկությունների, բավական է նայել նրանց, որ տեսնեք, թե ինչ զգացմունքներ են պաշարում երկուսինը… Ինչ երթվեք, Երթվեք, այո… Հետա դուք է, իսկ ինչ զարմանալի բանկա, երբ կինը սիրում է իր ամուսնու… Որ մեկին… Սեփական… Դե գիտեք, սինյորը, ամուսին էլ կա, իսկ այս մեկը… Սրիկա է, ապիկար… Այն ու ամենայնիվ ամուսինն է, գնդապետ, գնդապետ զգացմունքը մտագնել է ձեր ուղեղը, դուք
դուք այս տունն եք գալիս միայն արգելված պտուղը ճաշակելու համար։ Արգելված պտուղ։ Արգելված պտուղ։ Գնանք, գնանք, այդպես ավելի լավ կլինի, գնանք։ Այո, բայց սինյոր, դուք ես կարող եք ինչպես։ Signora Papacatto. Signora Papacatto. Inche yegel signor. Zeramusina caro Richard. Ganda pete gnats? Ah, verchames gnats. Ayo, yes hima nran kkanchim. Signor. Հիմա կգնանք եւ խեղճ Ալեսանդրոյի դիակը ճամփրուկով կբերենք այստեղ։ Բարձ է։ Հանգուցյալի Մարմինի հետ կապված եւ ինչպես ասում են նրա վերջին ճամփորդությունը կազմակերպելու բոլոր խնդիրները լուծելու համար ինձ հարկավոր է այս գիշերը։ Ահա։ Բարձ մարաբոջեն ես կգամ եւ դիակը կտամեմ։ Շատ բարի, սինյոր։ Ահա, սինյոր։ Մի փոքր։ Սինյոր։ Մերսերեք։ 100,000 գիր։ Իսկ մնացածը ամեն ինչ վերջացնելու հետո։ Շատ բարի, սինյոր։ Սինյոր, դիակարգ ունեք։ Մեքենայով։ Շատ բարի, ուրեմն միայն ճամպրուկը պետք է տեղափոխել։ Այո։ Շատ բարի, գրացինք։ Ժամանակ չկորցնենք։ Հա, սինյոր, մի րոպե։ Վալերիա։ Վալերիա։ Այո։ Վալերիա, ես գնացի սինյոր Ռայմոնդո հետ Նիկոլետտայի հյուրերը բերելու։ Ճամպրուկո։ Շուտով կվերադառնա։ Դուք պարտեք քնելու։ Գնացեք, գնացեք։ Գնացեք, սինյոր։ Ֆիորելլա։ Ֆիորելլա։ Ինչ է մայրիկ։ Ֆիորելլա, ուշ է արդեն։ Սինյոր Նիկոլոյի քնելու ժամանակն է, անկողինը պատրաստիր։ Արդեն գցել եմ, ես հորաքրոջ հետ պիտի քնեմ, սուրճ չի լինի երկուսով։ Երեքով ես էլ եմ ձեզ հետ քնել։ Իսկապես։ Այո։ Կարելի է կանչել սինյոր Նիկոլոյին։ Այո, իհարկե կանչիր։ Սինյոր Նիկոլո, համեցեք։ Սինյոր Նիկոլո, ձեր բնակարանը պատրաստ է, խնդրեմ։ Շնորհակալություն։ Գիտեք, ավելի հարմար չէ ինք կարող այնպես որ։ Ինչ եք ասում, շատ հարմար է։ Այո։ Միայն թե վախենում եմ քնել չկարողանամ։ Այնպես եմ։ Իսկ աշատ եք հանգստանալ, դες հանգիստ է պետք։ Գիտեմ, սինյորինա, բայց ամենասարսափելին գիշերն է։ Բախնում եմ խելագարվեմ, ես մարդ եմ սփանել։ Պետք է մի լավ խմեիք, սինյոր։ Մայրիկ։ Բարի գիշեր, սինյոր։ Սինյոր Նիկոլո, ես համոզված եմ, որ շատ հանգիստ կքնեք։ Բայց ոչ մի բանի մասին մի մտածեք։ Այո, իհարկե։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, սինյոր։ Մամա, իսկ եթե ես գնամ դեղատուն ու քնաբեր գնեմ։ Այդ էր փակաս այս ժամին։ Լսիր, Ֆիորելլա, այն բարոնը կարծեմ դեղորակ էր բերել։ Հա՞։ Իսկապես։ Սա ինչ է, պենիցիլին է քսուկ դեք չէ։ Չէ։ Վիտամին B, վիտամին C չէ։ Սա ինչ է։ Գարդենալ։ Գարդենալ, ինչ է դա։ Քնության եւ բորբոքված վիճակը հանգստացնելու համար։ Երկուսից 4 հատ ըստ բժշկի նշանակման, սա է։ Իսկ դու 6 հատ տուր։ 6 հատ տուր եւ շատ լավ կքնի։ Այո։ Պետք է զինա։ Ջուր դու, մամա։ Մամա, բայց նա հանվում է։ Օ, դե լավ տուր, ես կտանեմ։ Սակայն քո տարիքում արդեն վարտիկով տղամարդուց չեն ամաչում։ Սինյոր Նիկոլո։ Սինյոր Նիկոլո, կարելի է։ Այո։ Սինյոր Նիկոլո, այս հաբերը խմեք եւ իսկույն կքնեք։ Շնորհակալ։ Բրավո։ Բրավո, Սինյոր Նիկոլո։ Շնորհակալ, Սինյոր Հաբարիշես։ Ես արժե Ֆիորելլա ինչ բարի գործ արեցինք։ Դե հիմա մենք էլ գնանք քնելու աղջիկս։ Շատ օգնեցինք։ Լույսը հանգցրու։
մեկ անգամ էլ բարի գիշեր։ Այսպես ավելի լավ կշնչի։ Դե դուք գնացեք, գնացեք, սինյոր Ռեմոնդո։ Բարի գիշեր, կարտանամ ու կսպասեմ ձեզ։ Ուղիղ ժամը հինգին, ուղիղ ժամը հինգին։ Valeria. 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 Ինչ ես ուզում? Ֆիորելան քնած է? Քնած է։ Իսկ ամուսինը? Իսկ ամուսինը ստանա չէ։ Տեղ չկար, ասացի, որ հյուրանոցում կլի։ Հյուրանալի է։ Ինչ է։ Վալերիա, ես դուրս բաց կթողնեմ, լավ։ Լսիր, ակնարկներիդ վերջ տուր և ինձ հանգիստով, պարզ է։ Վալերիա… Ուշ կոմիտ կտ մի բան է։ Դե ինչ կա որ… Քանի ամուսիններ ենք օգտվենք։ Գնանք դա։ Վալերիա… Գնա… Վալերիա, քանի ամուսիններ ենք, մի է։ Վալերիա… Կսպասեմ… Կսպասեմ… Thank you.
զովյալ մարդասպան։ Իգնայր, ես Ալեսանդրոն եմ, դու սպանեցիր ինձ, բայց իմ ուրմականը կմաքրի կողջները, հատես հետևի այդքան ժամանակ, մինչև դու խելագարվես, խելագարվես, վու, Валерия! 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 Ինչու ես եկել? Ուշ արդեն. Կամացխոսիր. Ինչ ես ուզում? Տեմորին կարտնացնես, կամացխոսիր. Նա չի արտնանա, քնաբեր եմ տվել. Քնաբեր ես տվել? Վեց հատ գարդենալ. Վեց հատ գարդենալ? Ծնկի. Եկել ես, որ թատրոն սարքես? Ես եկել եմ արժանին հատուցելու. Ում? Քեզ, քեզ! Ես հա, ջրամանը գլխովը չգա. Կամաց, ես խմել չուզեցի. Միջայլոց դու շատ թեթև ես հակնված, դրսում անձրերը գալիս, դու լսում ես, դու թեթև ես հակնված, դու լսում ես ինձ? Ասա, ասա! Նկատված է, որ երկու անձանց, այսինքն քո, և Անտոնիո անունով մի անարակ շան, միջև, բավաշոտ հայացքների փոխանակում է տեղի ունեցել. Ինչ ես ուզում ասել? Իմ գարշանքի և վշտի մասին եմ ուզում ասել, միքին, որ մարմնական և մտավոր բավարարություն է ստանում, լիոնիդը պապագատոյի հետ շպվելուց! Ավելի շուտ մտավոր, քան մարմնական. Այդ կինն ասում եմ քեզ, հազիվ թե ի վիճակի լինի, ուշադրության արժանացնել մարդկային ցեղի մի այնպիսի կիսաֆաբրիկատի վրա, ինչպիսին այդ Անտոնիոն է. Վերջացրիր? Ուր է Անտոնիոն? Ինչ իմ անամ, նավաղուց է գնացել. Չեմ հավատում, ես այստեղ եմ քնելու. Այստեղ եմ քնելու, բաց աչքերով. Իսկ որտեղ ես քնելու բաց աչքերով, խորդանոցում? Ահա, հենց այդ ճիշտ է, հենց խորդանոցում էլ կքնեմ. Այստեղ աստիճանների տախ, այսինչ ճամրուկ է այստեղ. Ճամրուկ? Այո. Ա, երևի սինյոր Ռայմոնդոն է բերել. Սինյոր Ռայմոնդը? Նրանք Նիկոլոյի իրերն են. Տեսնում ես, տեղ չկա, գնա հյուրանոց. Ոչ, ահ, հյուրանոց. Կանացի խորամանկություն, ոչ ես այստեղ եմ քնելու, այս ճամրուկը կարելի է տանել ապատանու մոտ, եմ այս ժամանակ շատ լավ տեղ գբացվի ինձ համար, բարձ բեր և խալատս. Ասկլացին, այս ինձ ծանրություն է. Գուրով, տանի այս ինձ ծանր ճամրուկ է, հետաքիրը թե ինչ է հակնում Նիկոլը, երևի իր նախնիների զրատները, նգրողը տանի։ Հու, համա թե ծանրություն է, դե, բերիր, տուր այստեղ։ Պապիկին չարտնացրիր? Ինչ իմանամ, նույնիսկ նստած ժամանակ մարդ կարող է մտածել, թե մեռած է, իսկ պատկերացնում ես, թե ինչ տեսք ունի պարկած ժամանակ։ Այո։ Նե,
պարոն գեներալ, դիտակետդ պատրաստ է։ Բոլոր հրամաններդ կատարված են։ Եթե ուրիշ հրամաններ չունեք, պարոն գեներալ, թույլ տվեք գնալ իմ սենյակը։ Ախ, դու դեռ ծաղրում ես ինձ, ինչ ես… Տեսա։ Ջրամանը դիրտերը, ես ծառավ եմ, բայց ուրիշ կարգի ծառավ, պատվի և հավատարմության ծառավ եմ ես։ Իսկ ուրիշ, ուրիշ ծառավ չունեց։ Ունը։ Շարժվել ես կգնդակահարեմ, այսինքն գանգը կպշորեմ։ Այդ սիրոն դելիլաց, ես եկել, ով ու։ Ես եկել եմ, որովհետև… Գրունգը կպշորեմ։ Հանդրում եմ ձեզ հանգստացեք, ես, այսինքն մենք, ես և սինյոր Ռայմոնդը, մենք միջապրում բերեցիք այս ինձ ամենչ հայտնի է, սինյորը չի բորն ինձ ամենչ պատմել է, այնպես որ կարող ես չարդարան հավ, իմ վերջ ամեն ինչին, կար մի մարդ, էլ չկա այդ մարդը, հանգությալն այլևս դագաղի մերց… Հանգությալ, հանգությալը վաղուտ է դագաղի մերց, հանգստացեք, խտրում են ձեզ, հանգությալը դագաղի մերց է վաղուտ, իսկ ես կարծում է, որ գաղտեք է գրողը տարի, ուրեմ ձեզ ամենչ պատմել է սինյորը չի վրա Ուրեմն դա ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ուրեմն ճիշտ է, ճիշտ է, բայց իշկարիկ այդպես բղավելու, դու իտ քեղտում եք արդեն, իշկարիկ այդպես բղավելու, սիրոր, սիրոր, լայս դա հագիստացեք, ես ուրեմ ձեզ, որ մի անգամ էլ մտքովս չի անցեր, որ ձեր բաժինը ձեզ չեմ տանում, չէ ուրեմն ինչ արդար պիտի լինի, չէ, կիսովի… Իմ բաժինը, հա, Սրիկա, եվ դու կարծում ես… Ես կհամաձայնում եմ երկուսով։ Դե իհարկե կհամաձայնում եք, սիրոներ, դե իհարկե կհամաձայնում եք, ես ուեմ ձեզ հետ զոր գործը երջասնեք, 100,000 լիրը ձերն է։ Ինչ, 100,000 լիր, հա, 100, ինձ, հա, ես, հա, 100,000 լիր, սիրոր լիանիդը, հենց որ տանենք, 100,000, տանենք, դե հենց որ դուրս գանք, բացով, շրամ ծովյալիքների մեջ և, վերջ Վալերիա ինչ շրմ ծովի մեջ։ Ինչի ձեր կինը այժամին լողանում է։ Ես դու ձերը չէ։ Չէ, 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 հանստասեք եկ խնդրում, ես ունեմ ձեր ձեր չեմ արդում, հենց որ գործը վերջասեք, այ, այ, մայրը մրսածին վկա, 100,000 լիրը ձերն է։ Վալերիայի անհետանալու համար։ Գրող տարի, ով ասաց Վալերիայի, Ալեսանդրոյի անհետանալու համար։ Ալեսանդրոյի։ Դե այն հանգուցյալ սպասավորի։ Հանգուցյալ սպասավորի։ Դե իհարկե։ Իսկ ուրի այդ հանգուցյալը։ Ձեր տակա ճամպրուկի մեջ։ Իմ Բայ չէ որ, չէ որ սինյորը չի որը ձեզ ամեն ինչ ասել է, չէ? Իհարկե, իհարկե ասել է, նա ինձ շատ բան է պատմել, ես պարզապես շպոտեցի։ Ես շպոտեցի,
Նա ինձ այնքան բան է պատմել։ Լսիր, լսիր, իսկ ինչ է անում իմ տակը, իմ տանը ճամբրուկի մեջ այդ հանգությալը, սպասում է։ Իսկ ինչն է սպասում, ահեղ դատաստանին, չէ, առավոտվա ժամը հինգին, այդ ժամին սինյոր Ռայմոնդոն կգա և այդ ճամբրուկը կտանի, իսկ մեզ սինյոր Լեոնիդա կտա 100,000 լիր, մեզ։ 100,000 լիր։ Այո, մեզ 50-ը ձեզ, 50-ը ինձ։ Մի րոպե, սրիկա, դու ուզեցիր ասել 20,000 քեզ, 80-ը ինձ։ Ինչ։ Սրիկայի մեկը, հանգուցյալն իմն է, հանգուցյալն իմն է, նա իմ տանն է։ Բայց նրան ես եմ այստեղ բերել։ Կորիր այստեղից, այ լանդակի մեկը, սպիկուլյանտ, սպեկուլյանտ, օգտվեցիր ընտանեկան խարը վիճակից և դիակների արևտուր ես սկսել, կորիր այստեղից, սրիկայի մեկը, սպեկուլյանտ, կորիր այստեղից, դիակն իմն է, դիակն իմն է, սրիկայի մեկը, 100,000, դիակն իմն է, շատ բարի, սինյոր Լեոնիդա, դիակն ձերն է, այդ դեպքում դուք էլ պարոն գնդապետ, կհանձնեք այդ դիակը սինյոր Ռայմոնդոյին միաժամանակ, պարոն գնդապետ, կբացատրեք նրան, թե ինչպես եք հայտնվել այս տանը, առավոտվա ժամը 5-ի, բարի գիշեր, պարոն գնդապետ. Եկեցնեք, Ոտանասուն ինձ, մի այն թե ինքըտ, ինքըտ կհանձնես, համաձենց։ Դե լավ ինչ առած, տանտերը դուք եք, չէ։ Այդվես։ Առավոտվա ժամը 5-ին կգամ։ Կգաս։ 5-ին։ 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 Բարի գիշեր, եղբայր պատվական։ Ու ինչպես եմ ես զզվում այս Հինյ այս սրիկայից, ոխ ինչպես եմ ես զզվումը, գրողոտանի, գրողոտանի, պում, Մարյան տեր աստված ողորմատում մեզ, գրողոտանի, Սարդն է, կնաց է, բայց իմ խելքը դրգլխիս է, ինչ աղմուկ էր։ Հեյ, դու կնաց եք։ Պետք է նրան ասել, որ բերանը բան չքնի, լնդերի համար դա վնասակարը։ Ну, нет!
դու փակես իր դուրը։ Ես։ Ես նոր եմ եկել եւ ինչ որ դառնինա ձայներ եկան այդտեղ։ Որտեղ անկա։ Ես։ Դա դա կարդենալի ձայնն է։ Դա խրմփոց է, բայց խրմփոցն այնքան ուժեղ չէ, որ դրանից այդ խրմփոցից դուրը փակվի։ Բայց ես ասում եմ, որ ինչ որ ձայներ եկան այդտեղից։ Ուրեմն այնտեղ ինչ որ մեկը կա։ Ոչ ոք չկա, այն պատանին է քնած է։ Բայց ինչ որ մեկը փակեց դուրը։ Մայրը մստացածին Համլետ առաջին գործողություն ուրվական այստեղ ուրվական կա այստեղ ուրվական չկա այստեղ մի սրիկա կա եւ ոչ մի կապ չունի Համլետի հետ ես հիմա կսարքեմ ողբերգությունը ես հիմա կսա մի տեսեք ինչ լոգտին է հա մի տեսեք ինչ լոգտին է փակել է դուրը փակի տակ է պահում ինձ Լեոնիդը պապագատոյս իմ սեփական տանը մի սրիկ ավանակ Ոց! Ուղթ! Իրժի ծնունդ! Բորենի! Դա ինչ հրեշ է? Շնածուկ! Հրեշ ասացիր, հրեշ, ոչ! Անտոնիո անունով մի սրիկա, մի ռոպե ես հիմա, ես հիմա, մի ռոպե, ուր է Վալերիան, ուր է Վալերիան, Վալերիան, ինչ անն այդեղ? Ես գիտեմ, թե ինչ անում, Վալերիան այնտեղ, ես գիտեմ. Տարինակ է, Վալերիան քնած է, Վալերիան քնած է. Վալերիան քնած եմ սենյակում? Եվ շատ տարինակ։ Իսկ ես որտեղ պետք է քնեմ? Դու չի։ Որտեղ? Չի գիտեմ։ Աստիճանների տակ? Ոչ, աստիճանների տակ զբաղված է, այնտեղ ես եմ քնում։ Հրաշալի է։ Այո։ Ես ընդհանրապես չեմ քնելու։ Ամբողջ չէ ոտքի վրա պետք է անցկացնեմ ինչ է։ Ինչ գիտեմ։ Գդ, մինուսի եկ։ Ինչ է, ինչ է։ Մինուսի։ Մինուսի ասում եմ։ Ինչի համար, ինչ է եղել։ Սա էլ է զբաղված։ Ոչ։ Դա Նիկոլոյի ճամբրուկն է, իրերն են մեջը։ Հա։ Այո։ Դե, դե ուրեմն մի կոմտանենք։ Բերեք, ես ինչ եմ, ես եմ։ Իդ ռուբե ինչ է։ Լսի։ Ինչ։ Այդ ինչ արին։ Չտեսավ։ Վերցրեցի ճամփրուկը, ուզում եմ ուրիշ տեղ դնել։ Եվ դու կարող ես նորից բարձրացնել։ Լեոնիդա, եթե որոշել ես ինձ մարզանք անել տալ, ավելի ծանր բան գտի։ Նիկոլոյի իրեն համար եք հաշվում են, ահա։ Ես ծանր չէ։ Ես կասի, դա տարկ է։ Բայց ես հազիվ հանս կարշտվեցի, այնտեղից այստեղ այս ճամբրուկը։ Սպասիր, ճամբրուկը պակեր բանալիով։ Ոչ։ Դա տարկ է։ Ինչ ավ, լյունիտը։ Լյունիտը։ Կողոպտել են։ Տարել են, հանգուցալ են, հանգուցալ դիակը, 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 70,000 արժողությամբ մի դիակ, գողացել են, տարել են, մի ռոպե, Լեոնիդա, սիրելի եղբայրս, դու շատ ես հոգնել, ես պետք է հանգստանաս, գնացնելու, գնացնելու, օրիորդների սենյակը սա է, գնա, Լեոնիդա, կարգի խմած է, թունդ խմել է, տեսնես երբ ասրեց, Հիմա իսկ կծիծաղելու ժամանակն է, հիմա մենք կծիծաղենք։ Եկ այստեղ, եկ այստեղ։ Հանգուցյալը գնացել է։ Ի՞նչ։ Ասում եմ հանգուցյալը գնացել է։ Ո՞ր է գնացել։ Ո՞ր ես նրան թաքցրել։ Սինյոր Լեոնիդա, ես նրան ոչ մի տեղ չեմ թաքցրել, Սինյոր Ռեմոնդոն է թաքցրել, ճամբրուկի մեջ։ Ես ճամբրուկի մեջ, եկ այստեղ։ Ճամբրուկի մեջ։ Ճամբրուկի մեջ։ Ցույց տուր։ Ես ճամբրուկը փակ է, չէ։ Ախ, փակ է։ Հա, բանալիո։ Իսկ հիմա բաց է։ Առանց բանալի։ Ոստի։ Ոստի բաց է։
Ինչ է։ Որ եմ ասետ ուսիմ բերոսիկ։ Ուր ես թակցրել հանգուցելին։ Ես նրամ չեմ թակցրել։ Ուր ես թակցրել հանգուցելին։ Երդվում ձեզ չեմ թակցրել։ Դուր իմ հանգուցելին։ Սինյոր Լեոնիդա, վերցրեք, բայց ես նա ոչ մի տեղ չեմ թակցրել։ Ես հիմա նրան կգտնեմ։ Ես հիմա նրան կգտնեմ։ Գտեք, Սինյոր Լեոնիդա, գտեք։ Միրոպե, միրոպե, Սինյոր Անտոնիո, միրոպե, ձերքերիս մեջ, ձերքերիս մեջ ոչինչ չկա։ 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 Գրպաններիս մեջ։ Դա բազը չկա։ Ոչինչ չկա։ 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 Ճամբուրկի մեջ։ Ոչինչ չկա։ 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 Ավազակ, Սինյոր Լեոնիդա, ավազակ, Սինյոր Լեոնիդա, որ իմ հանգուցյալի, Սինյոր Լեոնիդա, սրիկայի մեկը, ես որ այս տեղ հանգուցյալի, ես էր հանգուցյալի, ձեր չեմ դել, ես չեմ, ուրեմն, դու ինձ փակեցիր խորդանոցում, ես չեմ փակեցիր, դուրը փակեցիր խորդանոցում, որպեսզի հանգուցյալին տանես, պահես եւ 100,000 մենակ լապես, Սինյոր Լեոնիդա, դուք եք ուզում 100,000 մենակ լապել, դուք եք ինձ ուզում խաբել, ես քեզ մեջ կտամ Սրիկայի մեկ հանգուցյալ։ Այլիչ, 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 այտես հանգուցյալ կա։ Որտե՞ ես սենյակով ուրեմն դու դիապերանում ես փակցրել։ Փակեցիք Սրիկայի մեկը։ Նա աչքդ ռամպայի այդ հանգուցյալը ինն է։ Այդ հանգուցյալը ինն է։ Այս կորը դու որտես ես հանգուցյալին։ Այդտեղ մասճակալի վրա։ Սիմնեք դա պապիկն եմ նակատվածարը։ Այո, ռոպոսովին սիլիսուր չորս տարեկանի տխմար։ Եվ կատվածահարը ձեզի։ Հանգուցյալին դուս կբերեմ, ինչպես վանդակից ճագարին։ Վերջտվեք ձեր կատակներին, Սինյոր Լեոնիդա, ես գիտեմ, որտեղ եք թաքցրել, հանգուցյալին ինձ չեք խաբի։ Օրակուր Մաթիլդա, ես քնել եմ ուզում արճակ։ Այստեղ եմ։ Եկել ես արդեն, հրաշալի է, պակաս մարդեր չունեք, ինչ ես ուզում։ Մահճակալ, ես քնել եմ ուզում, քնել, քնել։ Ինձ զուգադիպություն, պատկերացու ինձ էլ է պետ մահճակալ։ Հորակուր Մաթիլդա, Նրանք էլ կգլխին է, բայց մյուսները խելագարվել են կարծես։ Ուղ, չկա, չկա, ոչ մի տեղ չկա։ Դե, իսկ դուք, դեր ոչ, ես ձեր շարունակում եմ փնտրել։ Ես եմ շարունակում փնտրել։ Հանգուցյալին, ինչ եք փնտրում այստեղ։ Հանգուցյալին, ինչ, հանգուցյալին, հանգուցյալ կա, իսկ հիմա չկա։ Այո, այո, հանգուցյալ, Սորենա, Օվերնա, չափազանց հարգավոր մի դիակ, Ալեսանդրոն է, սպասավորը, որ իսպաները Սինյոր Նիկոլոմ, այո, սպասեցի, Այստան աստեղ անգամ չի կորել, իսկ հիմա հանգուցյալ կորցի, Սինյոր Լեոնիդա, Սինյոր Լեոնիդա, Սինյոր Լեոնիդա, ձեր քույրը կարծես հիմա, դու շատ ապվի։ Ինչ եղա, Մատիլդա, ինչ եղա, ինչ եղա, ինչ եղա, ինչ եղա, ինչ եղա, Ճամբրուկը, Միրոպե, Ճամբրուկը, ինչ ճշմարիտ են ասում, որ փորձանքը մենակ չի գալ։ Սարսափելի ոչինչ չկա, Սինյորա։ Մի քանի շաբաթ կմնա մեր տանը և ամեն ինչ կկարգավորվի։
միան հանգստացի։ Բայց իմ այնպես չարճա կատագիրը հետապնդում է Նիկոլետոյին։ Նա այնքան զգայուն, այնքան զգայուն է, հիմա էլ այս ոտք։ Գնդապետը խոստացավ մասնագետ բերել։ Երևի շուտով կգան։ Իզեր ամուսինը որտեղ է։ Ամուսինս Ամուսինս նա գնաց, նրա համար աշխատանք են գտել քաղաքից դուրս։ Երևի գնդապետն է հոգտարել, այո։ Գնդապետը, այո, կարծեմ ոչ, ճիշտ ասած չգիտեմ, ավել լավ է այդ մասին չխոսեմ։ Այո, ճիշտ է, ճիշտ է։ Դու ես մայրիկ, Ֆիորելան հրաշք աղջիկ է, տես թե ինչպես ես ապրել, վարսավիրից էլ լավ։ Պարզապես ձեր տղան է շատ անվախ, ձեռքս այնպես էր դողում։ Հավանաբար բժիշկն է։ Ես գնամ։ Համեցեք, ասում էի չէ։ Համեցեք, հարգելի բժիշկ, խնդրեմ համեցեք, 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 ահա, հարգելի սինյորա Չիբոր, թույլ տվեք ձեզ ներկայացնել պրոֆեսոր Բորջիային, վիրաբուժության մերականավոր մասնագետներից մեկին, համեցեք։ Շատ հաճելի է ցանոթանալ։ Պատիվ ունեմ, սինյորա։ Ոչ, այսքո, սինյորա Չիբոր, այսքո հարգելի պրոֆեսոր։ Կներեք, հուզված եմ, սինյորա։ Համեցեք, նստեցեք, բժիշկ, խնդրեմ, համեցեք այստեղ։ Սինյորա։ Համեցեք։ Բժիշկ, ներեցեք, որ անհանգստացրինք ձեզ, ես կուզենայի ունանալ, շատ ծանր է որդուս վիճակը։ Դե հենց դրա համար էլ ես այստեղ եմ, այդպես չէ գնդապետ։ Մի անգամ այն իրավացի եք, հարգելի պրոֆեսոր, հարգելի պրոֆեսոր, դուք ծանոթացաք ձեր ասիստենտի եզրակացությանը, որ նարավոճան այստեղ էր և գիպս դրեց մեր պատանու ոտքին։ Այո, ծանոթացել եմ, ծանոթացել եմ։ Այո։ Իսկ չեք ասի դիագնոզը, բժիշկ, խնդրում եմ ձեզ։ Ինչպես? Դիագնոզը, այսինքն եզրակացություն է, հարգելի պրոֆեսոր, ձեր պայուսակի մեջ է։ Կարդացեք։ Այո, մի րոպե, մի րոպե, մի… Դիստորսիա։ Տեսնում եք, դիստորսիա։ Թեք բնույթի, ազդրի շրջանցում։ Ում։ Շրջանում։ Ազդրի շրջանում, այո։ Թեք բնույթի ազդրի շրջանում։ Այո։ Իսկ դա վտանգավոր է։ Ոչ, մի անգամ այն վտանգավոր չէ։ Է։ Է։ Չէ։ Չէ։ Է։ Է։ Չէ։ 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 Է, թե չէ։ Մի քիչ դժվար է։ Այո։ Այո։ Մի քիչ դժվար է։ Իսկ ինչ եք կարծում։ Ես։ Ես ոչինչ էլ չեմ կարծում։ Այսինքն, տեսնում եք, տեսնում եք, հարգելի սինյորա Չիբոր, հարգելի պրոֆեսորն գտնում է, որ վտանգավոր չէ։ Այո, ամենևին վտանգավոր չէ։ Այո, միանգամայն վտանգավոր չէ։ Այո, ամենևին վտանգավոր չէ։ Մինչ այդ, հարգելի պրոֆեսոր, մենք պետք է ձեզ հայտնենք վնասվածքի պատճառը։ Իսկ ինչի համար։ Այսինքն, ինչպես է եղել դեպքը։ Դե երիտասարդ, պատմեք, ինչպես վայրընկաք։ Պրոֆեսոր, գիտեք, ես ոչինչ չեմ հիշում։ Ինչ։ Երեք երեկոյան գնդապետը մի շիշ գինի բերեց։ Ո, ընդամենը երկու բաժակ, հարգելի պրոֆեսոր, երկու բաժակ, իսկ մեր Նիկոլետոն սովոր չէ խմիչքին ընդհանրապես։ Այո, խմեցի և քունս ծաստիկ տարավ, իսկ երբ արթնացա, այնպես որ ոչինչ չեմ հիշում։ Ինչպես կարող եք հիշել, քնի մեջ ընկել եք սանդուղքից, այս սանդուղքից, այսպես, այո, բավականին անհաջող, այդպես չէ, սինյորա։ Ախ, այո, այո, մենք այնպես վախեցանք։ Այո։ Տարօրինակ է, ես ոչինչ չեմ հիշում։ Շատ լավ է, երիտասարդ, շատ լավ է։ Իրոք լավ է։ Մի րոպե, մի, այո, մի րոպե, ապա երիտասարդ, ապա… Այսքո, հարգելի։ Երիտասարդ, ցույց տվեք ձեր աչքերը։ Ձախնայք, աչ, հրաշալի է, աչկերի պտտումը հրաշալի է։ Տեսնում, հրաշալի է, իսկ հարգելի պրոֆեսոր, իսկ գիպսը, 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 հարգելի պրոֆեսոր, այսքո, հարգելի պրոֆեսոր, հրաշալի գիպսը, երիտասարդ, մի անգամայն սպիտակ, այո։ Այո,
հարցով։ Այո։ Իսկ դուք ինչ կարող ասել այս դժբախտ պատահարը։ Այո։ Չի ազդի նրա առողջական վիճակի վրա։ Իսկ ինչպես։ Այսինքն, հարգելի պրոֆեսոր, սինյորան ուզում է իմանալ երիտասարդի մոտ, բացի ոտքից, մնացած ամեն ինչը կարգին է։ Հիմա մի րոպե, ես կստուգեմ, ապա ինձ մի ինձ մի գդալ տվեք։ Գդալ, այո։ Մի գդալ տվեք, ուր է։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ապա երիտասարդ, բացարեք ձեր բերանը, ասեք, օ, ա, օ, ինչ, այս երիտասարդին հիմա տվեք ոչ միայն այս գդալը, այլ տվեք պատառաքաղ և դանակ և մի 3-5, այսպես, մի 7 բաժին բիֆշտեքս, այո։ Բժիշկ, դուք կարծում եք նա առածն ընդի կարիք ունի։ Միանաք ստացեք, սինյորա, մի 10-15 օր հետո նա կենգուրույի պես կվազդի։ Այսեք։ Ներեցեք, պրոֆեսոր, այո։ Իսկ ինչ եք կարծում, ես չի կարել նրան այսօր տուն տեղափոխել։ Ինչ, ինչ, ասացի, չի կարելի տուն։ Ոչ, ինչ եք ասում, չի կարելի, ոչ մի դեպքում, դա բացառված է, ոչ։ Ոչ, տեսնում եք, հարգելի սինյորա Չիբոր, գիտությունը հաստատեց իմ ասացը, թող Նիկոլետոն մի քանի օր մնա այստեղ։ Լավ, իսկ 10-15 օրից հետո ես ուսով եմ, որ կար… 10-15 օրից հետո կարելի է, եթե ոչինչ չպատահի։ Այո։ Ներեցեք, պրոֆեսոր, որքան է ձեր հոնորարը։ Հոնո ինչ? Հոնոկոկը, հոնորարը, հարգելի պրոֆեսոր, ձեր այցելության վարձը։ Ա, 300 կանխիկ։ Այո, 300 տաքսի վարձը և 20,000 այցելության համար, այդպես չէ, պրոֆեսոր։ Այո, այո, 20,000։ 25,000։ 25,000, այո։ 25,000։ Այո, 300 տաքսի վարձը և 25,000 այցելության համար։ Շնորհակալություն, պրոֆեսոր։ Խնդրեմ, սինյորա, խնդրեմ, դե երիտասարդ շուտ առողջացիր, ստեսյուն, սինյորա, ստեսյուն։ Ստեսյուն, հարգելի պրոֆեսոր, ստեսյուն, համեցեք այս կողմ։ Շնորհակալ եմ, ստեսյուն, այս կողմ, այս կողմ, համեցեք, Դե հուսով եմ հիմա հանգստացակ, հարգելի սինյորը Չիբոր։ Գնդապետ, իսկ այս բժիշկը իրոք նշանավորներից է։ Նշանավորներից մեկն է։ Սակ տարօրինակ թված ինձ։ Այո, տարօրինակ, ինչպես բոլոր նշանավոր վիրաբույժները։ Երևի, գանձս, ես գնամ, Ռայմոնդոն ինձ է սպասում, նա դեռ չգիտե ոտքիդ մասին։ Միան հանգստացիր, մայրիկ։ Ո, դուք ես լավ պահիր խնդրում եմ։ Այո, իհարկե։ Լավ պահիր խնդրում եմ, որ ոչինչ չպատահի նորից։ Անհոտ մնացեք, սինյորա, եթե նա զգուշ չլիներ, երկու ոտքը պիտի կոտրեր։ Ո, դուք շատ սիրալի եք թանկագինս, ստեսյուն, ստեսյուն։ Իսկ դուք գնդապետ մնում եք։ Ոչ, ես գնում եմ, ես այսօր հանդիպում ունեմ անշարժ գույքի տերերի ասոցիացիայի խորհրդում, այո։ Հիանալի է, դուք ուղեկցեք երևի։ Հաճույքով։ Ստեսյուն գանձս։ Ստեսյուն, ստեսյուն։ Ստեսյուն գնդապետ։ Ա, մտեք։ Սաղիքներ սինյորին աչորել են։ Ա, սա ինչ բան է։ Fiorella! Fiorella! Քեզ ծաղիկներ են ուղարկել։ Ինձ? Սա ումից կարող է լինել։ Սա ինչ բան է։ Իմ կողմից։ Երեկոյան մայրիկին խնդրեցի ուղարկել, չէի կարծում, որ այստեղ կլինի։ Սինյոր Նիկոլա, ինչ գեղեցիկ է։ Ինձ երբեք ծաղիկներ չեն նվիրել։ Շնորհակալություն, սինյոր Նիկոլա։ Մամա, կարելի ձեր նասկավարակ դնեմ, չես բարկանա։ Ոչ, այսինքն ես գնամ վերև, սենյակը հավաքեմ։
սինյոր, մի թե ինձ չէի գրավիրել այս պարին։ Կանկակի։ Ոյ, Նիկոլետո, Նիկոլետո զգուշ, մեզ կարող են տեսնել։ Ես եմ կարող անում շազվել, իսկ դու օգտվում ես դրանից։ Նիկոլետո, Նիկոլետո, լսիր, ես քեզ պետք է մի բան ասեմ։ Աստված իմ, ինչ լուրջ տեսք ունես։ Դե լսիր, Նիկոլետո, լսիր, նա ում դու իմ հայրն ես համարում, ամենևին իմ հայրը չէ, հասկացար։ Սինյոր Լեոնիդան քո հայրը չէ։ Դե ոչ, հայրս է, բայց սինյոր Լեոնիդան նա չէ, ում դու ի նկատի ունես։ Իսկ ռիսկով է սինյոր Լեոնիդան։ Գնդապետը, հասկացար։ Դե լսի, Ֆիորելլա, Ֆիորելլա, սինյոր Նիկոլոյ ուտելու ժամանակը չէ։ Հիմա, հիմա, մայրիկ։ Գնդապետը, կներես, քո հայրն ինձ ավելի է դուր գալիս։ Ինչ դերասան է։ Ոչ, պարզապես շատ բարի եւ հրաշալի մարդ է։ Դե, նա իհարկե մի քիչ չարաշահում է իր հանդեպ ցուցաբերած մեր վստահությունը, բայց միայն մեզ օգնելու համար։ Ես պաշտում եմ նրան։ Ես նույնպես։ Բարև ձեզ, սինյոր Ռայմոնդո։ Սա ինչ ոտքի պատմություն է։ Ֆիորելլան քեզ բարևեց։ Բարևեցի, բարևեցի, ներեցեք։ Բայց գիտես չէ, որ այսօր քեզ յուղ պետք է տանեի։ Բայց ես ոտքս եմ կոտրել, տեսնում ես, չէ՞։ Այնպես որ ստիպված պետք է այստեղ մնաս։ Իսկ ես չեմ ուզում, որ դու այստեղ մնաս։ Լսիր, ես վստահ չեմ, որ այդ ապուշ Խնդապետ արդեն ուշադրություն չի հրավիրել այս տան վրա։ Այնպես որ պատրաստվիր, գնում ենք։ Բժիշկն ինձ արգելել է նշարժվել։ Լսիր, ես մաշկից դուրս եմ գալիս քեզ այս կեղտոտ պատմությունից փրկելու համար, իսկ դու բռում եմ ոտես կոտրում։ Դա իմ մեղքը չէ։ Իմ մեղքը չէ։ Ես հանգիստ կլինեմ այն ժամանակ, երբ դու ապահով տեղում լինես, որն արդեն կդերեմ քեզ համար։ Ներեցեք, սինյոր Ռայմոնդո, որ մինչ մտում եմ, բայց Նիկոլոյին չի կարելի պոկել աթոռից։ Սինյոր Նիկոլոյին։ Սինյոր Նիկոլոյին աթոռի չպետք է դերեք։ Ես ձեր կարծիքը չարցրի։ Կարևոր չէ, ես ասացի։ Լսիր, ես քո խնամակալն եմ եւ դու ինձ պետք է լսես։ Նա պետք է լսի բժշկին։ Օ, սա արդեն անպատասխանատվություն է։ Չէ՞ որ դու նոր ես մարդ սպանել։ Բոլորովին պատահմամբ։ Այո, պատահմամբ։ Նույնիսկ եթե դա իմանալ, ով կհամարցակվի նրան մեղադրելով, ով կհամարցակվի ասահորակույր։ Դե ի՞նչ ես ձենցերի դվել, լրացեք իսեր ասում։ Դու իրավունք չունես վիրավորել լոլորդին։ Այո, ի՞նչ իրավունք ով եք մեզ վիրավորում։ Լսիր, լսիր, Նիկոլետո, լսիր, սիրելի ես, միթե չես հասկանում, թե ինչ տեսակի մարդիկ են սրանք։ Նրանց միայն մի բան է հետաքրքրում, որքան կարելի է երկար պայել քեզ այս տանը, որպեսզի մեզանից ավելի շատ փող պոկեն։ Դե վերջ դու, Ռայմոնդո։ Ամեն մի լրացուցիչ, ամեն մի օրը լրացուցիչ եկամուտ է սրանց համար, բայց ամեն մի օրը լրացուցիչ վտանգ մեզ համար։ Ախր դու չես տեսնում, թե ինչպիսի անձնավորություններ են, գուցե սրանք արդեն որոշել են քեզ ոստիկանությանը հայտնել, չէ՞ որ սրանք սրիկաներ են։ Ռայմոնդո, ո՞ս դու։ Սրիկան դուք եք։ Ինչպես եք համարձակվում։ Լռեք։ Լռեցեք։ Ես հիմա այստեղ ոստիկանությունը չեմ ասում։ Ես ձեզ թույլ չեմ տալ այդպես խոսքեր իմ ասել։ Պարոնայք, պարոնայք։ Զսպեցեք ձեզ։ Ինչ է նշանակում այս անկարգությունը, հա։ Ահա դու եմ պակաս, հրաշալի է, հրաշալի է, ինձ ձեզ ինչ է պետք, Գնդապետ։ Ամենից առաջ, թե ինչ պետք չէ, ինձ պետք չէ, որ հիստերիկ ճիչեր լինեն, որոնք վարքաբեկիչ են վայելուչ տոնի համար, դրանից բացի ինձ պետք է իմանալ, թե ինչու այս բարաված և պետրահարված ագրավը… Ինչպես թե ագրավը… Չէ հասկացամ… Հասկացա, այս պարաված և պետրարված ագրավը այն աստիճան է մորացել դսակարգային տարբերությունները, որ իրեն թույլ է տալիս աշխարհիկ մարդու նկատմամբ… Մի գծու ծառացա արավացի… Չէ հասկացա… Հասկացա, հասկացա, հասկացա… Որ իրեն թույլ է տալիս աշխարհիկ մարդու նկատմամբ…
այդպիսի ծածրաճաշակ արտահայտություններ. Բայց նա լրիր անարխիստ կին. Շնորհակալ եմ դավիթ, շնորհակալ եմ ձեր միջամտության համար։ Գիտեք, ընդամենը ես փորձեցի նրանց բացատրել, որ Նիկոլոն իր մահու վտանգի ենթարկում այս տանը մնալով, իսկ նրանք վերցրին ինձ։ Լիովին ճիշտ է։ Տեսնում ես, Լիովին, տեսնում ես, գնդապետը ես նույն կարծիքին է։ Պատրաստվել գնում ենք։ Այդպես չէ, գնդապետ։ Ոչ։ Այսինքն, ինչպես թե ոչ։ Ոչ։ Դուք ինձ ձերը կառնում ինչ է։ Այո։ Ահա, ես կշտացա այս կեղտոտ պատմությունից։ Լսիր, գնդապետ, դուք ամբողջ կտրել եք։ Մի միջավետ եք ուրիշների գործերի կտրովել։ Սիրելիներս, խնդրում եմ ձեզ ասացեք, սենյակը ձեր ներկայությունից, ես պետք է խոսեմ այս սինյորի հետ։ Իսկ ես չեմ ուզում խոսել ձեզ հետ։ Նիկոլո, Նիկոլո, ուր ես գնում, ետ դարձիր, սիրելիս, ետ դարձիր։ Իսկ հիմա արդեն ուզում եք, որ նա վերադառնա, այո։ Հետաքրքիր եմ, հետաքրքիր եմ։ Գնդապետ, ես ձեզ դուրս եմ հրավիրում, այո, ես ձեզ դուրս եմ անում, գնացեք, խնդրում եմ, ազատեք բնակարանը։ Սինյոր Պապագատո, Սինյոր Պապագատո, Սինյոր Պապագատոն այստեղ մոտերքում պետք է լինի։ Ես նրան եմ սպասում, նրան եմ սպասում։ Լավ, սպասելով նրան, լսեք ինձ։ Ոչ։ Ես հասկանում եմ ձեր բորբոքվածությունը, սիրելի Սինյոր Ռայմոնդո, չէ՞ որ ձեր ընտանիքի պատիվը հարցականի տակ է։ Եվ հետո առավոտյան ժամը 5-ին գալիս եք այս տունը և դուրը չեն բացում, եկել էիք ճամբրու կտանելու, ես ճիշտ հասկացա։ Ինչ նկատի ունեք։ Մի պատմություն սպասավորի մասին։ Սենյոր, իսկ դուք ինչ դեր եք խաղում։ Հենց այդ էի ուզում ձեզ բացատրել, հիմա կբարի հաճեք ինձ լսել, Սինյոր Ռայմոնդո։ Սինյոր, ես, այսինքն ուզում եմ ասել, մեր ընտանիքը լայն կապեր ունի, եթե ձեզ ուժանդակություն է պետք, Սինյոր, խնդրեմ, այլավես գիտեք, ամեն ինչ կարող է պատահել։ Հասկանալի է, հասկանալի է, ենթանդրեք, պետք է գտնել ճամբրուկը, մի ռոպե, Ռոբերտո, Վիտորիո, այստեղ, Ռոբերտո, այո, սինյորի իրը դրեք իր կողքին, լավ, խնդրեմ, խնդրեմ, մի վախեցեք, ճամբրուկի մեջ ոչինչ չկա։ Սա ինչ կոմեդիա է, ինչ եք ուզում ապացուցել։ Մի փոքր համբերություն, սիրելի բարեկամ, եվ այսպես սկսենք սկզբից, մի քիչ ուշ տանք երևակայությանը, այսպես ուրեմն, մեր քաղաքի բարձր հասարակության հարգարժան ընտանիքներից մեկում կա մի սինյոր, ձեր տարիքին, ձեր հաճելի արտաքինով, ձեր հասակին, մի անգամ այդ սինյորը ատրճանակ է գնում, մի վախեցեք, լծված չէ, ամենայն դեպս ինձ այդպես է թվում։ Ավելացնեմ նաև, որ այդ սինյորը, ում մասին ես ձեզ պատմում եմ, բնակվում է իր քրոջ և նրա որդու հետ, իդեպ որդու խնամակալն է նա, այդ որդին, այսինքն քրոջ որդին, խառնվածքով մի տեսակ գերձգայուն է, շատ գերձգայուն երիտասարդ է։ Սինյոր Ռոբերտո, դուք չեք խաղա այդ գերձգայուն երիտասարդի դերը։ Ինչ խոսք, ընդապետ։ Դե այդ դեպքում խնդրում եմ նստեք այստեղ և մի որևէ բան երգեք։ Ой, Vita, Vita mia, occorre, la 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 la. Ահա, ահա, ուրեմն այսպես, այդ օրը քույրը, այսինքն գերձգայուն երիտասարդի մայրը, բացակայում էր տնից, ինչ վերաբերում է սինյորին, այսինքն խնամակալին, նրա դեր, եթե թույլ կտաք, ես կխաղամ, և այսպես սա բեմ է։ Ой, Vita, Vita mia, occorre, la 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 la.
տեսարանը սկսվում է այսպես. Ես մտնում եմ. Ողջույն, Սելիզարնիկ. Ողջույն, ինչպես ես քեզ զգում? Լավ թանկագինս. Տես ինչպիսի ատրճանակ եմ գնել. Հավանում ես? Այո, սքանչելի ատրճանակ եմ. Ուզում ես փորձել? Ինչ ասում, հրազել է, ես միշտ վախեցել եմ հրազենից. Բայց չէ որ դու տղամարդ ես, դու պետք է կարողանաս քեզ տիրապետել, փորձիր. Ոչ, ինչ ասում, ոչ. Այդպես, նայիր, նշան եմ բռնում ուղիղ դրանը. Պախ, պախ, ուղիղ տասին դիպա, դե իսկ հիմա դու փորձիր. Նշան բռնի դրանը, ինչ կա, ինչ կա, ոտ է, անգրակ ես, ինչ է պատահել, ինչ ասնատելի բան եղավ, ես չգիտեմ ատրճանակը լիքն է, ես մարդ սպանեցի, մարդ է, մարդ սպանեցի, Ալեսանդրո, Ալեսանդրո, հանգստացի, Նիկոլո, և չէ կամաչում, զզվելի այս տեսարանը պատկերելուց, ես մի րոպե այլևս չեմ մնա այս տանը։ Ոչ, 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 Ռոբերտո, Ռոբերտո, հանգիստ, հանգիստ, Մարչալո, վերկաց, Խոդերը մոտեցավ իրավարդին, Նիկոլո, սա Ալեսանդրոն չէ, սա Մարչելոն է, մեր հարևանն է, նա պարզապես ձևացրեց, թե իրեն սպանեցին, ճշտությամբ կրկնելով Ալեսանդրոյի գործողությունները, քանի որ ձեր ատրճանակը նույնպես փուչ փամփուշտով էր լցված։ Փուչ? Ես… Ուրեմն, Ալեսանդրոն սպանված չէ? Ալեսանդրոն ողջ և առողջ չէ, աղջիկս, երեկ գիշեր մենք նրան հայտնաբերեցինք այ այս ճամբրուկի մեջ, հանգուցյալի տեսքով, բայց ոչ սովորական հանգուցյալի, այլ կենդանի հանգուցյալի տեսքով։ Ինչ կասեք, սինյոր Ռայմոնդա? Փչոց է, դու կա նորմալ եք, ձեզ բան պետք է նստեցնել, մի լսիր այս մարդկանց, մի լսիր… Նրանք ուզում են մեզնից փող կորզել ասացի, չէ, գնանք այստեղից, գնանք! Սպասի Ռայմոնդո, գնդապետ, բայց Ալեսանդրոյի ինչին էր պետք այս կոմեդիան? Նրան պետք էր 1 միլիոն, կեսն արդեն ստացել է. 500,000 լիր? 500,000 լիր. Եվ ով պետք է վճարեր նրան այս կեղտոտ պատմության համար? Դուք… Ես? Այո, դուք պետք է վճարեիք… Նիկոլո… Թանկագին Նիկոլետո, երեք գիշեր կեղծ հանգուցյալը դուրս եկավ ճամբրուկից ուրվականի դեր խաղալու համար, նա ոտքի հանեց ամբողջ տունը, բոլորին, բացի ձեզանից, գարդենալի պատճարով, որտև դուք քնած էիք. Այո, այո, գարդենալի պատճարով. Չնայած, որպես ուրվական, նա ձեզ պետք են միայն ներկայանար, հետաքիր է, չէ։ Եվ սինյոր Նիկոլոն վճարել է դրա համար։ Աղջիկս, Թանկագին Նիկոլետո, ձեր, այսպես ասած, զոհի, գիշերային, հանկարծակի հայտնությունը ձեզ այնպես կցնցեր, որ դա բավական կլիներ սեփական ժառանգությանը տնորինելու հարցում ձեզ անընդունակ համարեին։ Մեկ ամսից դուք դառնում եք չափահաս, այդպես չէ։ Եվ սինյոր Ռայմոնդոն, այսինքն ձեր խնամակալը, պարտավոր է հաշվետվություն տալ խնամակալության մասին, իսկ դա չափազանց դժվար է, որովհետև ձեզ պատկանող ժառանգության մեծ մասը նա տանուլ է տվել, չէ որ նա խաղամոլ է։ Ահա թե ինչուն ասարկեց այս գործը, բայց Ալեսանդրոն ամենապատասխանատու պահին մոռացավ իր վրա կողպել ճամբրուկի ներքին փակը, և դա մեզ հնարավորություն տվեց բաց անել ճամբրուկը և նրան հայտնաբերել այնտեղ։ Դուք այլևս ասելիք չունեք, սինյոր Ռայմոնդո։ Բայց դա անհնարին է, ես չեմ կարող հավատալ, Ռայմոնդո, ես չեմ կարող հավատալ դրան։ Եվ չպետք է հավատալ, հավատացնում եմ, այս ամենը ողորմելի այս անձնավորության նենք տարերն են, դուք, սինյոր, հարուստ երևակայություն ունեք, բայց ապացուցներ, ոչ, իտեպ, ուր է, ուր է, զվարճալի պատմություն է, սինյոր, ուր է ձել գլխավոր հերոսը, Ալեսանդրոն, Ալեսանդրոն չկա, Ալեքսանդրոն չկա… Սինյորներ, ես խոստովանում եմ, այո, Ալեսանդրոն փախել է, բայց մենք իրեղեն ապացույցներ ունենք, այն է, ճամբրուկի 27 անցքերը շնչելու համար, ճամբրուկի ներքին փակը, և վերջապես վերջին իրեղեն ապացույցը, Ռոբերտո, Վիտորիո, բերեք այն ապուշին, արակ… Թողեք ասում է… Այդպես, արձակեք, քանդեք… Սինյոր… Պապակատո… Սինյոր Ռայմոն… Սինյոր… Ինչպես եք հանդուրժում, որ ձեզ հետ այդպես թվարվեն… Եվ ինչու եք թույլ տալիս այս ավասակին, որ տեր ու տնորեն դառնա ձեր տան մեջ…
Ուրեմն լսեք, պարոն, այս մարդը ձեր կնոջ սիրականն է։ Է, սինյոր, է։ Սպասեք, ինչ, դուք ուրիշ ասելիք չունեք։ Իսկ ինչ ասեմ, սինյոր, երբ ես սինյոր Պապագատոն չեմ, նա է սինյոր Պապագատոն։ Այո, դուք լավ սինյոր, բայց որ ես ձեզ 200,000 լիր եմ տվել։ Ինչ, 200,000 լիր? Իդու ինձ ասացիր 200,000 լիր, 200,000 լիր, լավ, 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 այդ մասին հետո կխոսենք, այդ մասին հետո կխոսենք, դե, սինյոր Ռայմոնդո, կարծում եմ այս վերջին ակսեսուարն ինքն է ապացուցում իր ապուշությունը։ Ուրեմն ճիշտ եմ արտասման, եթե շարժվել կարողանայի, քեզ ցույց կտայի։ Թանկագին Նիկոլետո, իսկ ով է ձեզ խանգարում շարժվել, ձեր ոտքին ոչինչ չի եղել, մենք գիպս ենք դրել լիովին ձեր առողջ ոտքի վրա, երբ դուք քնած էիք քնաբերի ազդեցության տակ, եւ հարբած էլ երբեք չեք եղել, ներեցեք, բայց դա միակ միջոցն էր ձեզ ազատելու ձեր սիրելի խնամակալի ճանկերից, սինյոր Նիկոլետո։ Դե, ինչ ասեմ, գնդապետ, դրա համար եմ շնորհակալ։ Իսկ քեզ ես այլևս չտեսնեմ, երբեք, դուրս գորիր այստեղից։ Գորիր այստեղից! Հեռացեք, Կալիգուլա! Ինչպես կամենաս։ Դուրս! Սինյոր, Սինյոր Լեոնիդո, Միրոպե, Լեոնիդո Պապագատո Իտանը նույնիսկ հանցագործներ են մերկացվում։ Մենք ազատ ենք։ Միրոպե, մենք սինյորներ աղպը դուրս շպրտեցինք, բայց գարշահոտությունը դեռ մնացել է, ուրեմն 200,000 լիր, հա? Սինյոր Լեոնիդո, գող, սինյոր Լեոնիդո, հանգիր, Միրոպե, ես ամենիչ կբացատրեմ, սինյոր Լեոնիդո, գողշացիր այստեղից, եվ այլևս քո ոտքը չտեսնեմ այս տան մեջ, Ռոբերտո, Վիտորիո, Միրոպե, դուրս շպրտեք այս տաղանդականքին, ասում այդպես չի կարելի, սինյոր Լեոնիդո, ես ուրեմ, Հայրիկ, դու հոյակապ էիր, Նիկոլը, տեսնում ես, ես կեզ ինչ էի ասում։ Ախ, Միրոպե, դու այդ ինչ ասացիր, դու այդ ինչ ասացիր։ Կներես, Հայրիկ, բայց ես նրան ամեն ինչ պատմել եմ։ Ամեն ինչ պատմել ես, բասիր, մի խորամանքիր, ես հարցնում եմ, ինչու ես դու Նիկոլետոին դույով դիմում, հա։ Գիտեք ինչ, գնդապետ, ներեցեք, սինյոր Պապագատո, բանն այն է, որ գիտեք, ես և Ֆիորելլան, այսինքն մենք, դե մենք սիրում ենք միմյանց, այնպես որ ժամանակն իզուր չեք անցկացրել, հա։ Բայց սա միանգամայն լուրջ է, սինյոր Պապագատո, եթե դուք թույլ կտաք, ես մայրիկին կասեմ, որ նա գա, և դե գիտեք, մենք ուզում ենք ամուսնանալ։ Ամուսնանալ? Տեր աստված, Ֆիորելլա, լսեցի, նա ուզում է քեզ հետ ամուսնանալ, տեսնում եք, վերջին գործողությունում միշտ այդպես է, կամ սիրահարներից մեկը մահանում է, իսկ մյուսը այն պահին, երբ վարակուր իջնում է, ինքնասպան է լինում, հա, հանգիստ, դու գիտես այդ պիեսը, իհարկե, մի րոպե, հանգիստ, սինյոր Նիկոլո, ես չափազանց հուզված եմ և չափից դուրս շոյված, այն պատիվը, որ դուք ցուցաբերում եք իմ, ինչպես նաև մեր ամբողջ ընտանիքի նկատմամբ, ուրեմն դուք ձեր ծնողական համաձայնությունը տալիս եք։ Ոչ, չեմ տալիս։ Լեոնիդա, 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 հանգիստ, սիրելի սինյոր Նիկոլո, դուք
Fiorella-i het հանդիպել եք շատ անսովոր հանգամանքներում։ Ինձ համար աշխարհում Fiorella-ից թանկ բան ավելի մեծ բան չկա։ Եվ ես չեմ զարմանում, որ նա ձեր մեջ արթնացրել է զգացմունքներ, որը գուցե եւ կոչվում է սեր, բայց այդ սերը պետք է դեռ ստուգել։ Վախենամ, որ դուք, ինչպես ասեմ, նրա մեջ տեսել եք ավելին, քան նա կա։ Այնպես որ վերադարձեք ձեր տուն, ձեր միջավայրը եւ քիչ ավելի ուշ ձեզ համար ամեն ինչ կպարզվի։ Քիչ ավելի ուշ ես ուղակի կգամ նրա ձեռքը խնդրելու։ Լավ, իսկ հիմա հանեք ձեր ոտքի գիպսը։ Ժամանակն է, որ դուք տուն վերադառնաք։ Fiorella-ն ձեզ կուղեկցի։ Լեոնիդա, Լեոնիդա, սիրելի եղբայրս, շուտով մենք կպարեկամանանք երևելի սինյորների հետ։ Ախ, Մաթիլդա, այդպես լինում է միայն հեքիաթներում։ Բայց չէ, որ սա իրականություն է, եթե համաձայնվես, մենք էլ երևելի կդառնանք, ես նույնպես։ Մաթիլդա, խնդրում եմ քեզ սպիտակ կոստյումս բերես։ Հիմա, հիմա, սիրելի եղբայրս, հիմա, հիմա։ Ախ, գնում ես? Այո, գնում եմ։ Գինեգործների միջազգային կոնգրեսի առիթով ընդունելություն կա, այնտեղ պետք է լինեմ։ Գուցե խոսենք Fiorella-ի մասին։ Fiorella-ի մասին, հա։ Հիմի չայլոց, վերցրու այս փողը, պահիր, ձեր չտաս, պահիր օժիտի համար։ Այսքան փող։ Այո։ Որտեղից։ Որտեղից։ Սպասավոր Ալեսանդրոն ցնցած 500,000 լիր։ Բայց սա այն գումարն է, որ նա ստացել է Սրիկա Ռայմոնդոյից իր կեղտոտ գործերի համար։ Ճիշտ այդպես, հենց այն գումարն է։ Ուրեմն սա սինյոր Նիկոլոյի փողն է։ Իհարկե Նիկոլոյի փողն է, բայց ճակատագրի գերումով նա ետ կստանա Fiorella-ի հարսանական զամբյուղի մեջ։ Եթե ամուսնանա Fiorella-ի հետ։ Իհարկե, բայց չորնակարձեմ խնդրեց մեր աղջկա ձեռքը։ Իսկ ինչու մերժեցիր։ Մերժեցի, որովհետև ես էլ արժանապատվություն ունեմ։ Չեմ հասկանում, ինչ կարիք կա այսօր տնից դուրս գալու, քանի որ կարող ես մնալ տանը առանց որևէ երկրի։ Այսօր նույնպիսի աշխատանքային օր է, ինչպես եւ ամեն օր։ Իսկ կարելի է իմանալ, թե երբ ես վերադառնալու։ Ուշ, շատ ուշ։ Ինչ ուզում ես կարող ես անել, նույնիսկ եթե տանը չլինես, ինձ համար միևնույն է։ Այդ ինչեր ես ասում։ Այն, ինչ ինձ հայտնի է, ստիպում է ինձ մտածել, որ մենք այլևս կարող ենք միասին չապրել։ Շատ հետաքրքիր է իմանալ, թե ինչ է քեզ հայտնի։ Այն, որ ինձ այլևս չես սիրում, ուրիշ ոչ մի բան, չեմ ուզում փորփրել։ Ասենք, դա ոչ մի նշանակություն էլ չունի։ Շնորհակալություն, Մաթիլդա։ Լեոնիդա, այսօր ինչ ես բերելու։ Մի շիշգինի բեր, հա։ Մի բաժակ կխմենք այս ապրումներից հետո։ Կաշխատեմ, Մաթիլդա, կաշխատեմ։ Ձեզ ինչ է պատահել։ Ձերնապայտս։ Հիմա։ Վերցրու։ Այս ինչ դեմք է։ Չլինի թաղման ես գնում։ Այո, թաղման եմ գնում։ Այդ դեպքում հանգուցյալի կթողնես իր տեղում։ Ես կուշտ եմ, ինչև կոկորտս։ Ձերնասներս։ Հիմա։ Ուրեմն ինչ։ Ուրեմն ոչինչ։ Պարզապես լավ կլինի, եթե այսուհետև ամենքս գնա իր ճանապարհով, դու քո, ես իմ։ Իսկ դու երբևէ փորձել ես գնալ իմ ճանապարհով։ Դու միշտ արել ես այն, ինչ քեզ է դուր եկել, եւ ես քո կյանքից հեռու եմ կանգնած եղել միշտ։ Դու թողել ես ինձ այս դժվար կացարանում, որը նույնիսկ ինձ չի պատկանում, քանի որ ես քո օրինական կինը չեմ։ Այո, բայց ես քեզ սիրել եմ, իսկ դա ինչ-որ բան նշանակում է։ Սիրել ես, սիրել ես եվ տակցրել։ Վերցրու։ Դուր։ Վալերիա, դու կարծեմ ծնվել ես Պալերմոյում։ Այո։ Պետք է գրել քաղաքապետարան, թող ուղարկեմ քո ծնջան վկայականը։ Իսկ դա ինչի՞ է պետք։ Պետք է հայտարարություն տալ թերթում հարսանիքի մասին։ Ինչ։
Ուզում ես ինձ առաջարկություն անել։ Այո, ուզում եմ։ Ֆիորելլայի փաստաթղթերը պետք է կարգին լինեն։ Ուրեմն, այս երեկո դու հիմա էլ չես ուզում ինձ ասել, թե երբ ես վերադառնալու։ Պորտուգալական շքանշաններս։ Այ քեզ գործ, այս անգամ թատրոնից ավելի ուժեղ է։ Լեոնիդա, ես կսպասեմ քեզ, ինչքան էլ ուշ վերադառնաս։ Լավ, ընդունելություն այնպես, առանձնապես մի բան չէ, ընդամենը կամ ավելի շուտ ամենաշատը 1 կիլոգրամ, ոչ ավել։ Ուրեմն շատ ուշ չես գա։ Չէ, դե ցտեսություն, ցտեսություն։ Վալերիա, Մաթիլդա, մեր հարսանիքի մասին ոչ ոքի ոչ մի խոսք, հարևաններին ոչ մի խոսք, արարողությունը տեղի կունենա մտերմիկ ընտանեկան շրջապատում, չեմ ուզում, որ Լեոնիդա Պապագատոյի հարսանիքին որևէ օտար պատահական մարդ լինի։